Ինչքան ներդրում կանեն տվյալ կազմակերպությունները, թե ինչքան իրանք ներդրում կանեն, ինչ է իրանից ներկայացնում հիվանդանոցի արժեքը, եւ քաղաքապետարանն է դառնալու 50 կամ 60 կամ 40%-ի սեփականատերը։ Դա շատ լուրջ բան է, ծրագիր կլինի։ Հիմա իսկ եթե կա մարդիկ, որոնք, ասենք, իրենք ստանձնում են այդ պարտականությունը, որ հիվանդանոցը կդարձնեն հիվանդանոց, ու այսքան ներդրումներ կանեն, այսքան ժամկետի բան, եթե կան այդպիսի մարդիկ, խնդրում եմ, ասեք, թող գան ինձ հետ քննարկենք, մենք նստենք, հասկանանք բոլորս միասին։ Հիմա այդպիսի ծրագիր մենք ունենք։ Չտանք, վաճառենք, հետո այդպես տարիներով նստենք, սպասենք, որովհետև շատ այդպիսի բաներ կան։ Հասկացանք, ես հասկացա։ Բարի, համեցեք։ Ես մեր գործընկերներին տեղեկացնեմ, որ ժամանակին մենք այս նախագծին կողմ ենք քվեարկել ու կողմ քվեարկելը պայմանավորված է եղել նրանով, որ մենք որոշել ենք համայնքային գույքը վաճառել, որպեսզի այդ գումարը ներդրվի տարբեր սուբվենցիոն ու ավելի մեծամասշտաբ ծրագրեր իրականացնելու համար։ Գիտենք, որ Գյումրու բյուջեն շատ փոքր է եւ այդ բյուջեով հնարավոր չէ լայնամասշտաբ ծրագրեր իրականացնել ու միայն կառավարության ներդրումն էլ քիչ է, համայնքը նույնպես պիտի մասնակցի, որպեսզի սուբվենցիոն հայտերը հաստատվեն ու մենք այդ մոտեցումն ենք որդեգրել եւ նաեւ ժամանակին այդ մենք նաեւ ներդրող կար, ով պատրաստ էր այնտեղ հիվանդանոց հիմնել, կարծում եմ հիմա էլ այդ ներդրողը նույնն է, բայց այնտեղ իրենց ներկայացրած ծրագիրը բոլորովին էլ արժանահավատ չէր։ Այն թվերը, այն սարքավորումները, որ իրենք ներկայացրել էին, ամեն դեպքում մեզ համար այսպես հույս չներշնչեցին, որ դա հնարավոր է առաջիկա տարիների ընթացքում տեղի ունենա, ու այս մասով կարծում եմ պիտի շատ խորը մտածել, հասկանալ, որ մենք եթե գույքը որևէ մեկ ներդրողի ենք տալիս, արդյոք այդ ներդրողը որոշակի ժամանակահատվածում կկարողանա պատշաճ վերանորոգում իրականացնել, կկարողանա նաև համայնքին որոշ մասնաբաժին հատկացնել, ու ես նաև չեմ ուզում մենք այն փորձը շարունակենք, երբ ինչ-ինչ ճանապարհներով եւ ինչ-ինչ մեխանիզմներով համայնքային գույքը օտարվել է եւ հետո հայտնվել է այս կամ այն մարդկանց ձեռքին, բայց նաև ողջունում եմ, պարոն Ղուկասյան, ձեր մոտեցումը, որ դուք ուզում եք համայնքային գույքը հետ վերադարձնել։ Ես նաև ձեզ առաջարկում եմ, հետ վերադարձրեք նաև դատարանի նախկին շենքը, հետ վերադարձրեք համայնքին նաև կենտրոնական զբոսայգու այն հին հողակտորները, որոնք օտարվել են եւ հետո Ամբերդ ընկերությանն են օտարվել եւ հետո տարբեր սխեմաների, այսպես նվիրատվությունների տեսքով ամեն դեպքում դարձել են ձեր եւ ձեր ընտանիքի սեփականությունը։ Կարծում եմ լավ նախաձեռնություն է եւ եթե դուք նաև համայնքին վերադարձնեք այդ եւ այլ գույքեր, սա նաև լավ օրինակ կլինի բոլոր այն մարդկանց համար, ովքեր ամենատարբեր սխեմաների միջոցով համայնքային գույքը օտարել են եւ դարձել են այդ համայնքային գույքի սեփականատերերը։ Ապրես, ինչ լավ հարց բարձրացրեցիք, սպասում էի, ես հիմա կպատասխանեմ։ Ուրեմն նախ այդ կազմակերպությունը, որ ասում եք, թե մենք ենք կազմակերպել, մենք ենք օտարել այդ, ուզեցել ենք օտարել այդ գույքը, Սպիտակ հիվանդանոցը, եւ այդ կազմակերպությունը հիմա չկա, կա այդ կազմակերպությունը, չկա, չէ, որ հույս չի ներշնչել, որ ինքը հիվանդանոց կդարձնի, եւ դրա համար մնացել է, հա։ Ես կարող եմ ասել, ով էր եկել եւ փորձում էր ներդրում։ Վերջ է, հիմա չեղա, չի ստացվել, չէ՞։ Հա, բարի։ Լավ, դա թողնենք։ Ուրեմն կենտրոնական զբոսայգին դա Թումո կենտրոնին է տված։ Մոտավորապես արդեն 10 տարի։ Իսկ երբ որ դուք հələ, չգիտեմ, որ թիվն եք, 86։ Դուք որ 2 տարեկան էիք 88 թվականին երկրաշարժը եղավ, այդ կենտրոնական զբոսայգին մենք մեր եղբայրներով, այ բոլորը գիտեն այս քաղաքի, հավանական է քո ծնողներն էլ գիտեն։ Ուրեմն այդ այգին պահել ենք մենք։ Այդ այգին, որ չկդրադվի ծառերից, ընդհուպ այդտեղ մենք պալատկա ենք դրել ու պահել ենք այդ այգին, իսկ քաղաքի բոլոր այգիները կդրադվեց ու վերացավ։ Ինչ մնում է հողը, հողը տրված է Թումո կենտրոնին։ Այ կարող եք դուք ասել Թումո կենտրոնը ով է, որ սեփականաշնորհել է քաղաքի թատրոնը, հանրապետության առաջին թատրոնի շենքը առանց գումարների։ Կարող եք դուք հետաքրքրվել մանկավարժական ինստիտուտը ով է սեփականաշնորհել 22 թվականին։ Դուք կարող եք ասել ջրմուղի 44%-ը ինչի համար են այստեղի, դու հավանական է դուք եք եղել այդ ժամանակ, թե չգիտեմ ձեր թիմն է եղել, որ տվել եք մուղին ու կառավարությանը։ Եվ այդպես շարունակական բաղնիցները, Դատախազության կողքի շենքը, KGB-ի շենքով բանով, այդ մեկ, այգին այդպես պահվել է մինչև այսօր։ Իսկ ինչ մնում է դատարանի շենքը, դատարանի շենքը եւ նմանատիպ շենքերը, ուրեմն օտարվել է այն մարդկանց, որոնք սկսել են կառուցապատում անել։ Քաղաքում կան նմանատիպ շենքեր, որ հիմա փլվում են ու տեր ու տիրական չկա։ Երկրաշարժից հետո 37 տարի անց է, պետական ոչ մի ուրեմն լումա չի ներդրվել նմանատիպ շենքերի վերականգնմանն ու կառուցմանը։ Այն ժամանակ ուրեմն այդ շենքը, որ այդտեղ կա, նկարները հաջորդ անգամ կամ եթե հիմա կա, ցույց կտանք, թե ինչ վիճակի մեջ է եղել, ու հետո ես քաղաքապետ չեմ եղել, այդ շենքը գնել է, հասկանալի է, եւ մենք փրկել ենք այդ շենքի կյանքը։ Հիմա նմանատիպ շենքեր քաղաքում կա, տասնյակ, հարյուրավոր, եկեք Սլաբոդկա, Ձորի Մայրի թաղամասերը, կտեսնեք, թե ինչքան այդպեսի շենքեր կա անել ու դուրս, ու այսօր եկուց կփլվի։ Այգու համար ասեցի քեզ, որ դա մեզ չի պատկանում, ուղղակի 10 հեկտար դե 6 հեկտար է, որից 5-ից 5.5 հեկտարը պատկանում է Թումո կենտրոնին, իսկ Սայաթ Նովա այգին էլ, եթե շատ ուզում ես իմանալ, Սայաթ Նովայի հետևի հողերը մենք դարձրել ենք այգի, դիմացի վարձակալությամբ վերցրած հողը, որ դատի եք տվել խայտառակ վիճակի մեջ եղած, որ մարդիկ կողքից չէին կարող անցնել, բանկերից գումարները տրվել է, հսկայական մի գեղեցիկ կառույց է սարքվել, սեփականությունն էլ դարձրել է ժողովրդի, ուրեմն այգի, որ մարդիկ զբոսնեն։ Աղջիկ ջան, մի քիչ ավելի պատմությունը լավ նայ ու խորացի, տես, որ մենք ավելի քաղաքին ավելի շատ բան ենք արել, քան թե այդպես, որ դու չարակամ ձևով ինձ բան ես ասում, էլի ներկայացնում ես, այս հարցը հեչ այդ հարցի հետ կապ չունեմ։ Մնացածն էլ ոնց կուզեք ասեք։ Ասա։ Պարոն Ղուկասյան, ներողություն եմ խնդրում, բայց եկեք գնահատականներ չտանք, ես հավաքան անդամ եմ և օրենքով սահմանված իմ լիազորություններն եմ իրականացնում։ Ես էլ նույնությամբ։ Խոսքը, որ հնչեցնում եմ, ձեզ դուր չգա և դա նորմալ է։ Ոչինչ, ոչինչ։ Ես միշտ եմ խոսելու, նախկինում էլ եմ խոսել, հիմա էլ եմ խոսելու և ես ուղիղ իմ լիազորություններն եմ իրականացնում և նաև խնդրում եմ ու պահանջում եմ, որպեսզի դուք լոյալ լինեք իմ խոսքի նկատմամբ։ Իսկ ինչ վերաբերում է բոլոր դիրքերին, ոչ մեկի համար գաղտնիք չի, որ դատական հայցեր կան, ու ես իհարկե հարգելով բոլոր մարդկանց անմեղության կանխավարկածը, հույս եմ հայտնում, որ դատարանը համապատասխան որոշումներ կկայացնի, այն մարդիկ, ովքեր ապօրինի ճանապարհով համայնքային գույք են օտարել, իրենք կամովի կամ դատարանի որոշմամբ այդ գույքը հետ են վերադարձնելու համայնքին, որովհետև այդ ճանապարհ պարզապես չի լինելու։ Այո, այո, բայց շատերի մուրազն է փորը կմնա, ոչինչ, հանգիստ եղի, մենք չենք բռնանում։ Մենք շատ լավ քո խոսքերը ընդունում ենք, դա քո լիազորություններն է, կարող ես ասել, բայց հարցը դրա հետ հեչ կապ չունեն։ Ոչինչ, հարց չկա։ Ինչ կարող եք ասել, մենք կպատասխանենք, բա եկել ենք պատասխանելու։ Ես շատ ուրախ եմ, որ նմանատիպ հարց եք բարձրացնում և ես էլ այսպես բարձրաձայն ասեցի, թե ինչից ինչ է եղել, ով ինչ է վերցրել, ով ինչ է անելու, մի խոսքով թող հանրությունը լսի ու տեսնի, ավելի լավ կլինի։ Շնորհակալություն։ Այլ հարցեր չկան։ Ուրեմն մենք ասեցինք, ուզում ենք հիվանդանոցը, այդ հիվանդանոցը չվաճառել և ուզում ենք, որ հիվանդանոցը դառնա քաղաքի սեփականություն, սեփական հիվանդանոց դառնա։ Գտնենք կազմակերպություններ, որ մի քանիսը արդեն մեր սաղմնային այսպես բանում է, որ կարող ենք համատեղ պայմանավորվել և քաղաքում ունենալ երկրորդ հիվանդանոցը կամ երրորդ հիվանդանոցը։ Դա ընթացքի մեջ է։ Եթե դուք ներկայացրեցիք, ասեցիք, որ կա մարդիկ, որ դրա համար են ներկայացված եղել, որ հիվանդանոցը վաճառենք, այդ մարդիկ գան նորից իրենք կառուցեն հիվանդանոց ու կինո հոկտեմբերի պես ֆիքսենք մեջը, որ անպայման դա լինելու է հիվանդանոց, եթե կան նմանատիպ մարդիկ, խնդրեմ, թող գան քննարկենք, հասկանանք։ Եթե ոչ, ես չգիտեմ, ճիշտ կլինի, որ սպասենք թեկուզ, եթե ուզում եք, սպասենք, եթե կան այդ մարդիկ, որ դուք ասեցիք, թող գան քննարկենք։ Հարցը կարող ենք հետաձգել կամ դնենք քվեարկության, ոնց ասեք, ես պատրաստ եմ այդպես անել։ Կարծում եմ, քանի որ հստակ ծրագիր չկա, տեսեք, դուք ասեցիք ավելի հետաքրքիր համայնքի շահերից ելնող միտք, որ հիվանդանոցի 50%-ը կամ 51%-ը անցնի իր եկամուտներով ամեն ինչով, նաև բնականաբար ներդրումներով լինի համայնքային սեփականություն։ Եթե այս ծրագիրը ռեալ է, իրատեսական է, կարող ենք հարցի քվեարկությունը հետաձգել, ծանոթանալ տվյալ ծրագրին եւ ընդունենք ճիշտ որոշում։ Եթե այս ընթացքում որևէ մեկը կցանկանա ներդրում անել եւ պատրաստական է իր կատարած ներդրումները կատարել եւ պահպանել շենքը իր նպատակային որպես հիվանդանոց, որպես հիվանդանոց, այդ ժամանակ քննարկենք, համապատասխան գումարով վաճառենք։ Եթե ձեր նշած ծրագիրը իրականանալի է, ավելի լավ համայնքի միջոցներ